Հաջողասեք իրար ապրեք, հաջող են ասել։ Էլ եկամ մեր թռնելու ժամանակը ընկերներ։ Ժամանակը։ Այնքան արագ անցավ, թե քիչ ենք եկել։ Ես այսօրվա համար պատրաստված չէ բացարձակ 3 նույնիսկ այսօր էլ առավոտյան էր թռիչքը, ես մտածում էի 12-ը մինչև ժամանակ ունենք բան, չէի պատրաստվում, հոգեբանորեն ոչ մի կերպ չէի պատրաստվում այս թռիչքին, բայց թե այսօր էր մոռացել էի օրը, գնումներ երեք պետք է անեի, մի քանի բանի համար էր հարկավոր, չեմ հասցրել երեխու համար Enjoy-կա կոնֆետներից է, Grand Candy կոնֆետներից է ուզում վերցնել, չեմ հասցրել գնել, որովհետև ինձ թվում էր, այսօր չի թռիչքը, ինձ թվում էր վաղն է թռիչքը, այն էլ այսօր էր, լավա որ չենք ուշացել, ռեսից այտենց մտովի հետ էինք ընկել օրերից, բայց դա այտենց էր։ Կամ բանը ուչի։ Երևի այդ բանը Ալեքսի կոնֆետների համար հետ կգանք, շուտ հետ կգանք, բայց ես մի քիչ հասնեմ երևի հագնվել, it's hot, no? Երկխոսություն։ Երկխոսություն ենք վարում, այո։ Ես մենախոսություն եմ այս պահին անում ամեն քիչ։ Դու ինչ կարծիք ես, ասա մի քիչ քո։ Սովորել։ Ինչ ես սովորել։ Սովորել հայերեն։ Հա, շատ լավ հայերեն եմ խոսում։ Ալեքսը բա ինչ հայերեն է խոսում։ Մերոնց հետ ես ապշած եմ։ Կարևոր։ Մոտավորապես մի ժամ կա թռիչքին, երևի մի հեսա շուտով կկանչեն, երկու բան դեպի Դուբայ թռիչք են ունեցել այն կողմից։ Հիմա սպասում ենք, մենք շարժա ենք գնում։ Շուտով շարժան էլ կլինի։ Գնացինք թե։ Don't lose it, please. Like this. Որտեղ ես սովորել տատիկի տանը, աչքով տալով ես սովորացրել Ալեքս։ Got to. One. That's it. Ով աչքով տալ սովորացրել քեզ։ Հա? Daddy, I know it, but I forget it. Դադին ես սովորացրել, հետո մոռացել So էի։ long. Հա, մոռացել էի, հետո հիշեցիր ոնց պիտի անես։ It has been Հիմա so շատ ավելի long. պրոֆեսիոնալ ես անում կյանք։ It has been so long. Հիմա լավ պրոֆեսիոնալ անում ես կյանք։ When I 1 years old, Հա, I learned it when I only one. okay։ One only. Merci, Verisha. Don't lose it. Don't lose it. That's a very important document. That's going to tell you exactly where you're sitting. What number does he say on it? You see your seat Մեր number? հայկական չվերներին չեմ շատ սիրում, որովհետև առանց դու որևէ բան ասելու, իրանք միանգամից ասում են երեխաների, ովքեր երեխաների հետ են, առաջինն են մոտենում։ VIP. Yes. I said it's okay. We have to wait for 2 minutes. Hey, you get your 2 hands, you cheater. Cheater pants. You can do that, you know? No, you can't use 2 hands. Good to know. What? You beat me again. I need to put that in. No. Daddy, mommy. You're gonna do mommy good. Wrestle with. You can wrestle with. See who's stronger. Yeah, like that. All ground staff to leave the aircraft causing double departure. This flight is bound for Sharjah. Cabin ground doors and cross check. All mobile phones and electronic devices must be switched off or set them to airplane modes. Are equipped with smoke detectors. Thank you for your attention and we wish you a pleasant flight. Somebody on board has been Sharjah as a drive.
ժամացա, արդեն կարող ես թռիչք գործել։ Մեզ բարի ճանապարհ, բարի թռիչք։ Also Տխուր ես, չէիր ուզում գնանք, yes. բայց էլի կգանք։ Համ չես հուզվել ես մի քիչ։ Չէ, պետք չի հուզվել, շուտ կգանք, բան ես տատիկի մոտ։ Հայաստանը շատ ես սիրում։ Ջան։ Ինչ ես Հայաստանը սիրում, որ քուրիկը ապերիկը ստեղ են դրա համար, Yes. տատիկի պապիկի համար։ Ոխ։ Էլի կգանք, ամառը կգանք, որ շատ խաղանք, տես, այս անգամ շատ չկարեցանք խաղանք, ցուրտ էր, մենք է հիվանդացանք։ Չէ։ Դե ասա տատի հաջող լավ մնա, մինչև հաջորդ գալես։ That is on come back soon. Լսեցի՞ր տատի ջան, Շուգնա։ շուտ կվերադառնա Ալեքսանդրը, կարոտում է արդեն քեզ։ Ես ֆիլմը ընտրում նայի, այստեղ կարակ հաստանի, ընտրում ես ֆիլմը, հեռախոսի վրա դիտում ես։ Ինքը միշտ իր ականջակալերը ունի, ինքը լավն են ես ականջակալերը։ Այստեղ մեր ուտելիքներն են բերել, մենք մեր ուտելիքների համար նախապես վճարել ենք ինքնաթիռի տոմսերը գնելուց, թե Հնդկաստանից Հայաստան գնալիս, թե Հայաստանից Հնդկաստան վերադառնալու համար վճարել ենք։ Մենք սովորենք, որ Եվրոպայի ամենաէկոնոմ թռիչքների ժամանակ էլ հնարավոր է, որ ուտելիք չլինի, սուրճ չլինի, բայց գոնե մեկ բաժակ ջուր տալիս են։ Թռիչքները բավականին երկար են, այսինքն Հնդկաստանից ուղիղ չվերթներ չկան դեպի Հայաստան, Հնդկաստանից չվերթը նախ դեպի Շարժայ է հիմնականում լինում կամ էլի ինչ որ մեկ ուրիշ երկիր կարա լինի, բայց հիմնականում կարճ չվերթները հենց այդպիսին են Հնդկաստանից Շարժա, Շարժայից արդեն դեպի Երևան։ Երկու ուղղությամբ էլ թեկուզ մեկ բաժակ ջուր պետք է գնեք, իրանք չեն տրամադրում ոչինչ։ Ասեմ նաև, որ Հնդկաստանից Հայաստան, Հայաստանից էլ Հնդկաստան թռիչքները այդքան էլ էժան չեն, բավականին թանկ հաճույք են համարվում։ Մեր երեքի տոմսերը գնալով ու գալով կազմել է $2000-ից ավել։ Էլ չասեմ, որ այս թռիչքը մոտավորապես 24 ժամ ընդհանուր առմամբ կազմում է, դե մեր բնակության վայրից դեպի օդանավակայան թռիչքը կազմում է 3 ժամից ավել մի ուղղությամբ, 4 ժամից ավել էլ մյուս ուղղությամբ, այսինքն Հնդկաստանից Շարժա, Շարժայից Երևան, դրան գումարած նաև սպասելաժամանակը օդանավակայանում մոտավորապես 6-ից 8 ժամ պետքա սպասես օդանավակայանում ու նորից որպեսզի լինի քո թռիչքը։ Ամեն դեպքում թե ֆինանսապես, թե ֆիզիկապես բավականին հոգնեցուցիչ թռիչք է։ Ինչևէ վերադառնամ մեր մենյուին, այստեղ պատվիրել էինք նախաճար, ձվածեղը, նրբերշիկ և կարտոֆիլը մի քանի հատ տապակած, մի փոքր կարակ և հաց ու ջուր, մեկ բաժակ ջուր։ Շատ ուրախ էինք նաև, որ մեր նախաճարի մեջ ներառված էր նաև մեկ բաժակ սուրճ, սրա համար առանձին չվճարեցինք, մնացած դեպքերում սուրճ երբ որ վերցրել ենք, վճարել ենք առանձին։ Ես կարագը տեսա ու հիշեցի, որ Հայաստանից մոռացա կարագը ինձ հետ բերեմ, բայց արդեն ուշ էր, մոռացել եմ, վերադառնում եմ առանց կարագ։ Նկարչության տետրից բնականաբար ես եմ, նկարչության տետրը չէ, ներկիր ինքդ։ Այս թռիչքի ժամանակ գիտե երեխեքին ոչ մի բան չեն տվել, շատ էկոնոմ թռիչք է կարելի է ասել, Ալեքսա այստեղ անկարգություն է անում, փակում է իմ էկրանը, մի քիչ ինքը հետս նկարեց, այս գույները կարելի է ասել ինքն է ընտրել։ This one, this color. Հիմա ես եմ շարունակում։ And the rest all that. Oh, this that. Yeah, Sam. The beach. Oh, there's the Can I take beach. your seats for landing?
see the road down there? You see, it's a Շարժանը, desert. շարժայա անապատները։ There's a beach. You saw a desert before? No beach. Okay, now you see. Well, we saw it when we were in Egypt, right? No? Right? Մենք արդեն ես կփորձի իրա վիտամիններ, այդ որ բեբի իր այդ ժամանակ էր ուտում, ես էլաս, եթե չեմ սխալվում, անգլիական էր այս բնական պետք է լինեին։ Մեր մոտ Հայաստանում չկտա Ջեսիդի վիտամինները, ստեղ կար, տեսնենք, ստեղ կգտնենք, թե չենք գտնի, հեսա ստեղ կա, տեսնենք իրա գույնը կա։ This is dolls, but not silver. Պալգեպսը գնացել էր ֆրֆրներ duty free-ում, այս ինչը դա։ Shall I open it? Oh my god, ես տեղ ինչեր եմ տեսնում, մեր սիրո համար, ես քիչ շատ եմ սիրում, մեր սիրո համար կյանք։ Always think about my love, our love։ I hope you like it. Ես գնահատում եմ քո սերը կյանք։ Ինչ արել մամուսինը L'Oreal-ի ինչ-որ Shall I open it? Yeah, well, It's better I don't to know if not. we can. Հա, ավելի լավ է չբացեմ, լավ կգնանք Beauty տուն։ face. Ա, She gave me some extra face cream. ըհը։ Իրա մի խոսքով տանը գնային, անհամբեր եմ, բայց կտեսնենք ինչ է գնել։ This one, the middle. I'm not sure I can do that. Middle. This one's. Ճիշտն ասած, այս աթոռները, որպեսզի հանկարծ չկորցնենք, չենք գնում ինչ-որ միտեղ սրճարան նստելու, հաց ուտելու համար, այլ Ջեսը Ալեքսի հետ գնացել են McDonald's, դե իրենք բուրգերներ էին ուզում տավարի մսով, գնացին, գնեցին ու բերեցին այստեղ են ուտում, զուտ այս աթոռների համար, այնտեղ տեղեր կա կարելի է նստել, բայց դե ինչպես ասում եմ, երկար ժամանակ ենք սպասելու, որ այստեղից գնանք, էլ հետ չենք կարող գալ այս հարմար աթոռներից օգտվելու համար։ جاذب فاسد خيره منظم فاسد جاذب فاسد وعكاس رسكم راسه دي اغنى وير اغلى دي اغلى ما تقول Dubai, Sharjah. Yeah, good day. I'm gonna put my bag under the seat this time. For the كان على بطارية الطائرة بمكانك دور المياه المزودة بأجهزة إطار كشف للدخان. سيبدأ طاقم الطائرة بعد قليل بتقديم خدمة ضيافة بدءا بالوجبة التي تم طلبها مسبقا ثم يلي مشاهدة Էր Արաբիայով մեր վերջին թռիչքն է ուղղությունը դեպի Հնդկաստան, այստեղ պատվիրել ենք հնդկական ուտեստ, բաթր չի քնակոչվում, կարագով հավ, սա իմ ամենասիրելի ուտեստն է, վերցրել ենք Ալեքսի համար նաև մեկ այլ տարբերակ, ալֆրեդո պաստա, որ եթե մեկը չհավանի կամ կծու լինի, մյուսը ուտի, ամեն դեպքում Ալեքսը արդեն շատ հոգնած էր ու ընթրիքին չմնաց, ինչպես ասում են, ինքը քնել է այստեղ, մենք արդեն տաքսու մեջ ենք, վերադառնում ենք տուն։ Վերադարձել շատ դժվար է եղել, որ հիմա մանրամասն կպատմեմ։ Չեն շարժվում ոչ մի մեքենա, չեմ հասկանում։ Մենք դեռ սենց կանգնած ենք։ 5:15 եղավ, ոչ մի բան չի շարժվում, ժողովուրդ։ Սենց կանգնացանք։
այստեղ տեղավորվեմ։ Ամենը մի քանի ժամ ա որ տանն ենք, Ջեսը քնած ա, ես ու Ալեքսը պարկել ենք շորերով ի վիճակի չենք փոխվելու, շատ մեծ դժվարությամբ ենք եկել ճիշտն ասած։ Հեսա մանրամասն կպատմեմ ընկերներ, սուրճ չունենք, այնքան բան եմ մոռացել Հայաստանից բերելու։ Ունեինք սենց երևի մի բաժակ կլինի, որ շատ դնեմ, այսօր ուրբաթ այստեղ խանութները բացվելու են ժամը 3-ից հետո կամ 4-ից հետո, այսօր են օրն է, որ կիսատ են աշխատում։ Մտածեցի այնտեղից կբերեմ, ասենք նախ թե ինչ եմ բերել այնտեղից, ինչն եմ մոռացել ու ինչի ուշ եկանք հասանք։ Հայաստանից բերել եմ մի տուփ գրեչկա, այն էլ լավը մամաս նախապես գնել էր, եթե մամաս չլիներ, ես այս գրեչկին էլ չէի բերի։ Շատ ասեց մի պաչկա էլ տար, մի պաչկան ինչ է, ասեցի չէ, որովհետև բանը խոնավություն որ չանցնի, հետո մենք ոչ ինչն ասեմ մի տուփը մեզ բավականին երկար օգտագործում ենք, սա կարող է մի 2-3 ամիս օգտագործենք, էլի բացելուց հետո էլ խոնավության շատ չեմ օգտագործում, դրա համար ինձ սա լրիվ բավական է, ես եղել է, որ Բելգիայի հետս ասենք 2 տուփ տարել եմ, մի տարի մնացել է, դեռ ունեմ, Բելգիայում դեռ ունեմ, չեմ օգտագործել, եւ արդեն հնացած կլինի, որ գնամ կտեսնեմ, երբ որ գնամ կտեսնեմ, բայց հետս բերել եմ 3 շար ընկույզի շարոց, քաղցր շարոց, բայց մոռացել է, ասում եմ ժամանակի առումով այնքան արագ անցավ ժամանակը, ես մոռացել էի, որ մենք ոչ թե 28-ին ա մեր թռիչքը, այլ 27-ին ա, քանի որ ես 28-ին ենք մենք հասնում, իմ մոտ անընդհատ այդ բաններ մտքիս մեջ, որ 27-ին կգնամ գնումները կանեմ, ինչ որ գնելու եմ, ինչ որ պետք է հետներս տանենք ու 28-ին որ կգնանք։ Ամենա 26-ի երեկոյան արդեն պարկել ենք քնելու, ասեցի մի հատ տոմսերը նորից նայեմ ժամերը, թե որ ժամին ա լինելու, ինչ ա լինելու։ Նայեցի տոմսերը ու տեսա, որ ոչ 28-ին չի թռիչքը, այլ 27-ի առավոտյան արդեն թռիչքն է, բայց մոտս նենց ստրես առաջացավ արդեն 26-ին։ Այդ ստրեսից նաև մոռացա, որ ժամը 12-ը նայեցի ու չեմ պատկերացնում, որ ես ժամը 12-ից 2 ժամ առաջ պետք է նախորդ լինեմ օդանավակայանում։ Նայեցի 12-ը իմ մոտ այդ գերհոգնածությունն էր, դե ամեն դեպքում չենք հասցրել երկար մնալ հանգստանալ տանը։ Մոտս ֆիքսվեց, որ ժամը 12-ին, ասում եմ դե լավ առավոտյան ժամը 12-ին կհասցնեմ կիսատ պրատ բաները ինչը որ կա, ինչը որ պետք է գնամ, այդ դրանք կգնեմ ու հետո էլի ասում եմ բայց մի րոպե ժամը 12-ին նորից հետո հաջորդ օրը արդեն նայում եմ, մի խոսքով ժամային առումով թե չէի ուզում գալ, չէի ուզում վերադառնալ, ուղեղս անընդհատ չէր հետ էր ընկնում ժամանակից, որովհետև շատ լավ համեղ այս շարոցներից միտեղ կա ումից որ գնում են, մերոնք շատ գոհ են, նախապես պետք է ասեի, էդ էլ են մտքովս թռել, 3 հատ շարոց են բերել, հետս ընդամենը, այսպես, էդ էլ սիթից, նայեցի, չեմ իմանում, երևի թե լավն է, այդպես արագ վերցրել եմ, այդ թռիչքից մի քանի ժամ առաջ ընկերներ, առավոտյան ժամը 8-ին արթնացել ենք, վազելով գնացել եմ սիթի, ինչ տեսել եմ, գնել եմ լավաշ, սենց արդեն եմ, որ թարմ լավաշները չեն, օրվա վերջում գնում են տոպրակների մեջ, չէ սենց, դե ժամը 8-ինով էր գալու լավաշ թխեր, 9-ից են մարդիկ գալիս, 10-ից են գալիս, սկսում են նորերը թխել, բայց 2 տուփ սենց լավաշ են վերցրել, մի հատ մատնաքաշ հաց, այսօրվա համար մատնաքաշում ենք թարմ հայկական, այդպես ձեռքովս ընկավ,
ավելի մեջ է, ես չվայմայցի էլի մամաս լավնա պանիր վերցնում էր, զիպ փաթեթավորված, նենց բան, ու նաև այս այդ դրան էլ կարող է դառնամ, զիպ փաթեթավորված, ինքը բանով, ինչ անունը, մի խոսքով էլի, լավ փաթեթած պանիր, ոչխարի պանիրա, համեղը շատ սիրեցի, դեղ փորձել էի, սուջուխի ժամանակ չկար որ կտրել, որովհետև մի տուփ աշխատողին խնդրեցինք բաստուրման շատ լավներ, ընտիր բաստուրմա են տվել իսկականից, որներ հարցրի որնա, միտ ֆուդա ոնց որթել, աշխատակցուին ասեց, որ այս ամենահամեղն է, փորձել եմ ընտիրություններ, մի հատ բաստուրման կտրել տվեցի անպայման, որովհետև այստեղ ես չեմ կարա էլի կտրեմ, անպայման կտրած էի ուզում լիներ, մի հատ սենց բաստուրմա եմ հետս բերել ու զգացի, որ ժամանակը շատ տարավ, էլ սուջուխ կտրելու ժամանակ չմնաց, մի հատ էլ սենց կտրած էր արդեն, վերցրել եմ, հուսամ, որ լավը կլինի սուջուխն էլ, այս է իմ ամբողջ բերած ժողովուրդ, ուրիշ ոչ մի բան Հայաստանից չեմ բերել, երեխու համար կոնֆետներ էի վերցրել, մի խոսքով լիքը բաներ էի վերցրել, մոռացա վերջին րոպեին դնեմ ճամպրուկի մեջ, շատ բաներ մոռացել եմ, բայց դե ինչ արած, իմ մեղավորությունն է, անկազմակերպվածությունը, գնացինք տեսակ հիվանդացանք, ժամանակը քիչ ժամանակով էինք գնացել առանց էտել, ընդհանուր 10 օր էր, բայց 10 օր չենք մնացել, ստացվում է մեկ ամբողջական օր գնալուց ենք ծախսում այնտեղ, մեկ ամբողջական օր էլ գալուց ենք ծախսել այստեղ, ու 10 օր չէ, 9 օր է ստացվում, 2 օր էլ որ հանում ենք, 7 օր, ընդամենը մի շաբաթ է գալիս, որ մենք այնտեղ ենք եղել, առաջի 2 օրն էլ թռիչքից հետո հոգնած, մինչև կազդուրվում էինք, ոնց որ դրա վրա, ես ասում եմ իմ երեխուն չկարողացա ինչ-որ մի հետաքրքիր տեղ, չէ, լավ այն խաղալու տեղը գոնե գնացինք մի օրը, հետո հիվանդացանք, անտիբիոտիկներ էինք խմում, մինչև լավացանք, մի խոսքով դուք մեզանից լավ գիտեք, թե ինչքան դուր չենք գալիս, Ալեքսը հազում էր, մի խոսքով համ որպեսզի գիտեի, որ շուտ էլ վերադառնալու եմ, ժամանակ չկա, երեխան հիվանդ ջերմությունով չվերադառնա, տենց օրներս անցավ։ Ինձ համար բերել եմ մանիկյուր, սրանց այնտեղ սկսել էի արդեն, հիմա այս սա է, մի ձեռքիս արած, այս երկրորդը կանել, չեմ հասցրել անել, եկել ես մյուս կարմիրը։ Մյուսին եկեք բացեմ էլի, տեսնեմ ինչ ես ջեսի ինձ համար գնենք, մենակ իմ համար չգնել, իրա համար է, վերցրել է, ուրիշ բան կա, շատը տխրել եմ երեխու համար էլ, երեխու համար որ մի քանի բաներ պետք է վերցնեի, ինչ վերցրի, դրանցից եմ, դրա համար եմ տխրել, բայց հետ վերադառնալը այնքան դժվար է եղել, հեսա ես բացեմ ու պատմեմ, թե ինչքան երկար ենք եկել, այս պրոբնիկները ջեսին նվիրել են, կրեմներ եմ ոնց որ կորեական կրեմը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հատ կորեական սենց պրոբնիկներ են, վեգան այս սենց ինչ-որ, ինձ անծանոթ է, այստեղ ջեսը վերցրել է, այս նույնի կրեմն է, նույնից է, խոնավեցնող կրեմ, ես չբացեմ էլի հիմա, եկեք ես ես բացեմ ավելի լավ, ստեղ վերցրել է L'Oreal-ի ճամփորդական ինչ-որ մատիտա երևի և շրտներ, եկեք ես բացեմ, ես ոնց որ բացած ար, նատուրալ է գույնը ոնց որ,
Հա, ինչ գույն է։ Ոչ 601։ Գույնը գրած չի։ Որթիդ 601-ն է, այս բացում։ Ահա, բանը փակած է։ Եկեք բացեմ։ Ես երբեք չեմ հասցնում իմ համար ինքս գնեմ շրթներ։ Միշտ շրթներկը, որ դե շրթներկները հատկապես փչանում են, չէ, գիտեք, ինձնից լավ, մի տեսակ հոտ անգնում, որ հնանում է, հենց ասում եմ վերջանա, ջես ինձ մի հատ մեծ բանով, ինչ-որ նվերային սեթ հա գնում, ասում եմ դե լավ թող ես վերջանա, Կիկոյից մի երկու բան եմ տեսել, ուզում եմ գնեմ, բայց ասում եմ դե լավ որ գնեմ, բայց սրանք ոնց որ լիքը ունեմ, էլի շրթներ կփչանա, չեմ գնում ամեն անգամ, մինչև ես սկսեմ գնելը, հա սենց նատուրալ գույն է, կօգտագործեմ, փափկությունը պետք է շատ չոր չի, փափկությունը ոչինչ, ոնց որ օգտագործել պարզ կլինի, ես են մեր հայկական մատվին է գնել, ինքը մատվին է սիրում պամադաները, ասում է, չգիտեի մատվի ունեին, մեկ էլ փայլով ունեին, ասում է, ես մատվի գույներն եմ սիրում, ինձ թված մատվինը ավելի լավ է, իսկ յոտ է որ մատվին ես վերցրել, թող մատվին լինի, փափուկ է կսում ձեռքի, շատ փափուկ չի, նենց չի, որ որ կսում ես հալվում է, նենց չի, բայց չորել չի, էլի լավ կսվում է, տեսնեմ ես ինչ է, սենց երևի ժիտկի պամադա է, ենթադրում եմ, թե դուրշ է, ինչ է, չէ, սենց, Ուպս, հոտ չեմ զգում դեր, հոտը չեմ կարա ասեմ, ես չնած պամադա ունեմ, բայց էլի նատուրալ գույնը, ես կողմից էլ է բացում, չէ, այ հեսա, ես էլ պամադան է, իրար հետ հարմար կլինի էլի, որ իրար հետ են դրել, ուրեմն տենց հարմար կլինի, ես էլ տեսնեք ես ինչ է սենց տոպրակի մեջ մատիտ տուշ ինձ հարկավոր էր Տուշերի համար ես խնդիր չեմ ունենում հիմնականում, իմ թարթիչները երկար է, ես ինչ տուշ որ կսեմ, երկարացնող չեմ սիրում, սիրում եմ ավելի շատ խտացնող, որովհետև իմ թարթիչները առանց էդ էլ երկար է, որ բարակ երկարացնում է, մենակ այդ այդքան շատ չեմ սիրում, բայց եթե խտացնող է լինում, դե չեմ եկեք փորձենք էլի մի հատ Lush Paradise Տուշել կսած չի հիմա, խտացնում է, կողեմ, շատ Ինձ որ միշտ ասում են, որ տուշն ես օգտագործում, որը խորհուրդ կտաս, միշտ ասում եմ, որ տուշի համար ես խորհուրդ չեմ կարա տամ, որովհետև ինձ առանձնապես ինչ տուշ կսեմ, իմը լինում է դրա համար, սյունը չէ, լավ խտացրեց, դրա համար դժվար կլինի, այն ինչ որ ինձ գա, դրա համար տենց խորհուրդ կոնկրետ ասեմ, որ այս ինչ լավ, իմ համար շատ լավն է, եթե դուք էլ երկար թարթիչներ ունեք, ձեր համար էլ լավ կլինի, հա, Ալեքս, դու ես այդ ձեները հանում, բալես, որտեղ ես, բադադիքնած, ինչ է բալես, հա, գնացել էր, ջեսը քնած, ասել եմ ձեր մի հանի, դատին թող քնի,
խաղեր էինք բերել իր համար, մեջը սուլիչ ուներ, գնացել է այդ հատին քնած է, կյանք չսարնի մեղ կա։ Ես ինքնաթիռի մեջ մի քիչ կարողացել եմ քնել եմ, ես չի քնել, մատիտը ավելի շուտ պետք է քսելերը գիտերսից։ Մատիտն էլ լավ քսող մատիտ է, էլի ոչ փափուկ է տենց բանա, ոչ էլ չոր է, նորմալ մատիտ է, չեմ հոսում, եկեք բանն էլ նայեմ, պամադան էլ նայենք ընկերներ, կրեմն էլ կբացեմ, լավ հեսա, օպս, ես տպեր ունենց չեմ սիրում, որ կպացա լինում, սպես, էլի մատվի, սիրում գույն է սենց, բացոտ է, բայց այս գույները մի քիչ շատ չեմ օգտագործում շատ բացի, ես ավելի շուտ օգտագործում եմ նատուրալ կոֆեի գույնը շատ եմ սիրում և այդպես եկեք մի հատ էլ բացեմ այս եվի կորեական ինչ-որ բան է Made in Korea, կորեական է, բայց ոնց որ թե հավաքվել է բանում, Դուբայում։ Manufactured։ Եկեք տեսնենք ինչ է։ Լավն մեծ ամանա Սլիրա գտալիքն է Հատուկ երկար եղունգներ, որ ունենում ես, չմտնես մեջ երևի, հարմար է Հոտը չեմ զգա, որ ասեմ, հոտ չեմ զգում, դեր Կաթնային, սպիտակավուն, թափանցիկավուն, կրեմա, ճակատս չոր հատվածնային, բանը, իմ մաշկը կամբինիրովնի է, ճակատիս այս մասը չորոտ է, այս մասերը յուղոտ է, պապկացրեց, թեթև կսվեց, լավն է Վատը չի, ընկերներ ջան, հավանեց է, ստեղ Հնդկաստանում էլ կան կրեմներ կորեական, որ ես ֆիրմաները դեռ չեմ իմանում, չեմ հետաքրքրվել, գովազդով եմ տեսել, որ կորեական դեմքը խնամելու համար հատկապես հավես բաներ կան, Գովազդն եմ տեսել, պետք է հետաքրքրվեմ, տեսնեմ որն է լավը, որը լավը չի, ստեղից էլ կարելի է մի քանի բան ընտրել, անել։ Հիմա իմ վերադարձը ինչի այսքան դժվար եղավ, ժամը շարժայից դեպի Հնդկաստան թռիչքը ուշացավ 1 ժամով, նստեցումը արեցին, սպասում ենք, որ հեսա պետք է հեսա, կասի թռիչքը կիրականացվի, գոտիները կապեցինք, մեկ էլ հայտարարեցին, որ կորցրել են սլոտը, իրանց տրամադրված սլոտը, որովհետև նստեցումը ուշ արեցին, չգիտեմ ինչ էին անում, երևի 15 րոպե ուշ նստեցումը եղավ, դրանից հետո էլ այդպես սպասեցին ու հայտարարեցին, որ սլոտը կորցրել են, հիմա պետք է սպասեն, թե երբ իրանց մեկ էլ հնարավորություն կտան թռիչք իրականացնելու համար
մի 4, 5, 6 հատ երևի ինքնաթիռներ սպասեցինք մինչև գալիս իջնում էր, ուղիղ 1 ժամ ինքնաթիռի մեջ նստած սպասել ենք մինչև որ կթռնենք։ Այսինքն 1 ժամ ուշացնումով արդեն եկանք հասանք Հնդկաստան, շատ էինք հոգնել, անասելի էինք հոգնել, դե գիշերային թռիչք էր, Ալեքսը պարկեց քնեց, ես աչքս կպնում էր, բայց հարմար չի գիտե գիշերային թռիչքները, ինչևէ եկանք հասանք այստեղ Uber-ը շատ լավ կազմակերպված էր, մեր մտահոգությունը թե այդ ժամին որտեղից ենք Uber գտնելու, ինչ տաքսի պետքա դիմենք, ոնց պետք անենք, ոնց պետքա չանենք, օդանավակայանում հենց այնտեղ մի հատ կետ ունեն, որտեղ հենց Uber-ի մեքենաներն են, այսինքն բան արեցինք, հեռախոսով իրանց հենց այդ բանով պատվիրեց, բայց մեքենայի համար բան չտվեց, ասեց սա է ձեր կոդը, ասեց տեսնես ես որն է, ոնց պիտի անենք ու այնտեղ գրված էր, դուրս եկեք, գնացեք աջ, գնացեք ձախ, հասեք ես ինչ տեղը, կտեսնեք Uber-ի ոնց որ կայանատեղին, գնացինք, գտանք Uber-ի կայանատեղին, այնտեղ ունեին աշխատողներ, մի անգամից ասեցինք որտեղ ոնց, այդ աղջիկը կապվեց, ասեց ձերը պրեմիերն է, հեսա կասենք, պրեմիերը կգա, մի խոսքով պետք է սպասենք, որ պրեմիեր կար։ Մի 2 րոպե սպասեցինք, մեքենան եկավ ու մենք ճանապարհ։ Այդ հատվածը օդանավակայանում ընտիր էր կազմակերպված, ոչ միայն Uber-ը, այստեղ մի 2 հավելված էլ ունեն էլի այտենց Uber-ի նման աշխատող։ Uber ոնց որ դե մեր Yandex-ները Հայաստանում որ աշխատում է, բայց շատ կազմակերպված էր օդանավակայանում։ Հեչ մտածելու բան չկար, էլի։ Բայց ճանապարհին ժամը 4-ի կողմերը, 4:30-ի կողմերը, 4:30 կարող է չլիներ, ահա որ ուժեղ խցանում էր, մի ժամ մնացել ենք մեքենայի մեջ խցանման մեջ, ինչ որ վթար էր եղել, ինչ էր եղել, ինչ որ մեծ բաներ էին, կրուզավիկներ էին ճանապարհներին, կրուզավիկներից մեկը ոնց որ թե վթար էր եղել, բայց 2 տեղ ենք կանգնել, չեմ իմանում այդ ընթացքում քնել եմ, արթնացել եմ, բողոքել եմ, նորից քնել եմ, բայց քնելը ասած այն չէ, ուղղակի այն որ հոգնածությունից աչքդ կպնում է, բայց դու չես ուղղակի քնում, նստած այդտեղը աչքերս ուղղակի փակվել են, չեմ հասկացել ոնց եմ քնել, ու հետո նորից արթնացել եմ, նորից փնթփնթացել եմ, նորից այտենց աչքերս կուլա գնացել, մի խոսքով եկանք հասանք տուն, մտածում էինք ժամը 6-ի կողմերը մենք կհասնենք, ժամը 5:30-6-ին էլի այտենց էի մտածում որ կհասնենք տուն ենք հասել ժամը 7:30-ի կողմերը, շատ դժվարությամբ եկանք հասանք տուն ու միանգամից շորերով պարկել, ուղղակի ընկել ենք մահճակալի մեջ ու քնել ենք, հիմա ժամը 2-ի կողմերն է, ես Ալեքսը արթնացել եք, Ալեքսը մի քիչ ավելի շատ էլի, համ մեքենայի մեջ էր քնել, համ ինքնաթիռի մեջ էր խորը քնել, բայց հիմա էլ որ քնել է, ոնց որ թե չեսա արթնացա, կամ իմ աղմուկ պիցել, կամ էլ խոսքով բավականին դժվար էր։